Ստամբուլի Սուրբ Փրկիչ ազգային հիվանդանոցը Գազազ Արթին Ամիրայի առաջնորդությամբ հիմնվել է 1832 թվականին։ Հարություն Ամիրա Բեսջյանը, որը հայտնի է նաև որպես Գազազ Արթին Ամիրա, եղել է մեծ բարերար, Օսմանյան կայսրությունում հիմնել է հայկական դպրոցներ, հանդիսացել է Սուլթան Բ. Մահմուդի ֆինանսական խորհրդականը։ Չնայած հիվանդանոցը Սուլթան Բ. Մահմուդի հրովարտակով հիմնվել է որպես հայ համայնքի հիվանդանոց, արդեն 180 տարուց ավել այն սպասարկում է Ստամբուլում ապրող տարբեր ազգերի քաղաքացիներին։ Հիվանդանոցը հիմնված է 1832 թվականին, սկսել կորձունեությունը 1832 թվականին, հիմնադիրը եղած է Հարություն Ամիրա Բեսջյան, իր միջոցներով և նաև լայն աշխատանքով օրվան Օսմանյան սուլտանին հետ ունեցած իր չերմ գաբերով հաջողած է հայերու համար, հայ անգարներու, աղկատներու և այն ժամանակի համար թոքախտավորներու համար հիվանդանոցը հիմնել, որ 182 դարվան գարկ փոփոխություններ, գարկ հավելված մասեր, հարգապաշտներ և այն, հասած է այսօրվան իր թիրքին։ Հիվանդանոցը այն օրերուն համար բարձ, շատ ավելի բարձ շենքերու մեջ, նույնիսկ պայդաշեն ժամանակի շենքերը, 1906 թվականին հրդեհի էդևելով կանտում մտեղի ունեցած է և վերաշինված է հիվանդանոցը, 1906-ին դիրացած է այսօրվան Կարաշեն շենքերուն։ Այսօր Սուրբ Փրկիչ ազգային հիվանդանոցում օրական 600-700 հիվանդ է ախտորոշվում և բուժում ստանում։ Հիվանդանոցին կից ծերանոցում ապաստանել է 400 ծեր, բոլորը հայ համայնքից։ Բազմատեսակ բժշկական ծառայություններով հագեցած հիվանդանոցից բացի, այստեղ կա ծերանոց, հոգեբուժարան, դեղատուն։ Սուրբ Փրկչում գործում է հրատարակչատուն, թանգարան, գրադարան և եկեղեցի, որտեղ ամեն կիրակի պատարագ է մատուցվում։ Ինգնաս հիմնար ունի նաև ուրիշ գործունեություններ, ուրի քրական գործունեություն, հրադարագություններ ունենք, ունենք մեր ամսակիրը Սուրբ Փրկիչ անվամբ, գուդա լուրեր հիվանդանոց են, գուդա լուրեր բժշկական մարզեններ և գուդա նաև լուրեր համայնքային շարժումներու մասին, անցյալ տարի վերա հրադարագեցինք նույնադիպ բակրությունը հիվանդանոցի դարակիրկերու 1900-ն մինչև 1910 թվականներու եղած պաները, դարակիրկերը։ Այսօր մեզ ունենք ուրիշ հրադարագություններ և մեր կարևոր օրինակի համար մեր հոգապարտության անդամներն բարոն Արսեն Յարմանի քրի արած Օսմանյան շրջանի հայ բժշկության պատմությունը, որ շատ մեծ խոշոր հադոր մնե և գուդա լայն չատ կիդություն գբարունակ է հայ բժշկության ատշիրչաններուն, նույնիսկ անգե առաջին և անգե վերջվան մասին միացնելով նաև հայ պատմության կիդերուն։ Ունենք հոս կրատարանը, որ գվերակ ես գազմագերբվի այսօր էրուս, այդ կրատարանը դեր է բոլսահայ լրակիրներուն և ամսակիրներուն կրետե պոլոր հավակոզաներուն։ Հիվանդանոցում գործող թանգարանը ներկայացում է բուժանի շուրջ 200-ամյա պատմությունը։ Հիվանդանոցը 1832 թվականին Գազազ Արթին Ամիրա Բեսջյանի կողմ է երկրորդ Սուլթան Մամուտի շրջանի մեջ է հիմնադրված է։ Քովի կրությունները կդագակրություններն են, որ հիվանդանոցին նվիրված զգալվածները Բեդութենե կողմ է առնելու, ստանալու հրամանի թուղթենիս է։ Վարչապետը կտեսնակ կորբարը, պարոն Էրդողանը, որ թանգարանի փացումը ինքը եկած էր, այդ կողմը պարոն Բեդրոս Շինոլը, որ հոգապարտության ադենաբետն է և թանգարանի հիմնադիրն է նույն ուղղությամբ, իսկ ցախ կողմի պարոնն է, պարոն Սեթրակ Թոքատն է, որ հին ադենվան միրին հոգապարտության ադենաբետն է։ Աղոտքի քիրքերը, որ գիտեք, որ հին ադենվան եկեղեցիներու մեջը գարտացված շարականներ կգտնվի մեջը, ցերախաչերն են, ասոնց հիվանդանոցի եկեղեցվոն կպատկանի, շուրջանները 300 դայնոց շուրջաններն են ասունք, ոսկի թելով շինված է, այն ադենվան բադրիարդներ կողմ է հակված է,
İstakoma gülbenkani undanlık gıkıtlı. Kalus gülbenkian diruyev serkes gülbenkianları vor mirin himantanoti mez parerannerenin. Այս բաժնի մեջ ավելի շատ հիվանդանոցի մեջ կորզատրված կորձիկներ գտնվին, որզան ազան կորձողություններով մեջ կորզատրված է։ Թեղի շիշերը, թեղի դուպերը ասունցմերին հիվանդանոցի մեջ գտնվող, թեղարան են ադենուան մեջ կորզատրված թեղի շիշերնիս է, որ գիտեք, որ հին ադենները թեղակորձերը ֆորմուլը կգրե թեղակ կիրիմ վրա, իդկը թեղակորձեր ասունցարնելով թեղը մեջ կգպերեին։ Վարարանը Ֆրանսայում ֆերված վարարան մնի, որ այս շենքին ծնելու համար հինադենվան իվեր ասիկա գործածված էր։ Իսկ հովի վարարանները մերին պարերարները գողմը իրենց տունին մեջ գործածվել է ետքը մեզի նվիրված վարարաններն են հաղջաբագի են։ Իսկ բադին վրա գտնվող հաղջաբագիները ավելի շատ 18-րդ տարեն 20-րդ տար Aynı denvan cahşak ne tutkuda, var mirin hayaskin korzabon ne ru gome, varbet ne ru gome, şinvazen Kütahya'nın nenen avilşat. Avilşat tasnim ne ru tar, yev kısan ru tar ru teğiş işlenen. Սուրբ Փրկիչ հիվանդանոցի կառավարումը իրականացում է հոգաբարձուների խորհուրդը, որը կազմված է հայ համայնքի 12 անդամից, որոնք ընտրվում են 4 տարի ժամկետով։ Նախկինում հիվանդանոցի բոլոր բժիշկները հայեր են եղել, սակայն այսօր բավարար քանակությամբ հայ բժիշկներ չկան, ուստի հիվանդանոցում աշխատում են նաև այլ ազգիներ։ Հիվանդանոցն այսօր էլ վայելում է տարբեր բարերարների աջակցությունը։ Հիվանդանոցը բոլսա այ թուրք հայ համայնքին համար եղած է ոչ միայն փուժարան, Այլ ունացեզ է նաև իպիր համայնքի գետրոն կորձունեություն մը։ Աս համայնքի գետրոնը ունացեզ է շնորիվ իր պարերարներուն նախ բեզյան ամիրա իր հիմնատրին, հետո իր վայելած ինչսեմ վստահոտյան հետ կաբախության, ունացեզ է մեծ պարերարներ, որոնք մինչև այսօր գիշարնոյան իրենց sem nüvera dutyunları hasta dutyan hansnel var ödev korim var lav gva at lav korzatsvin at nüt as Ivan Tanoz'un dramatır ve lubarak ayın Եկի հեծու բակում է գտնում հիվանդանոցի մեծ բարերարներից Գյուլբենկյան ընտանիքի դամբարանը։ Սուրբ Փրկիչ ազգային հիվանդանոցի կառույցներին Սիվիլնետը կանադառնա հաջորդ տեսանյութերում։